Ջոնաթանը խոսում էր շատ պարզ բաների մասին, ողջայն իրավունք ունի թռչելու, որ ազատությունը նրա նույնիսկ էության մեջ է, որ պետք է թոթափել ազատությունը խոչընդոտող ամեն ինչ, լինի դա սովույթ, նախապաշարմունք, թե ցանկացած կարգի սահմանափակում։ Թոթափել, լսվեց բազմության միջից, թոթափել, եթե նույնիսկ դա երամի օրենքը լինի, միակ ճշմարիտ օրենքն այն է, որ տանում է դեպի ազատություն, ուրիշ օրենք չկա, ասաց Ջոնաթանը։ Thank you.